մասնակցելու եք առաջիկա արտերտընտրությունների։ Երևի հա։ Չի կներեք։ Ոչ։ Ոչ։ Ինչու։ Հավատս կորելա։ Ներշնչանքը լրիվ տանում է հակառակողության։ Ասում են մի բան, անում են մեկ այլ բան։ Անպայման ու բոլորի դեմ։ Չէ երևի թե։ Առայժմ այդպես մեկը չկա, որ ուզենա մասնակցել։ Անպայման։ Ճիշտ է մասնակցելը, թեկուզ անվով էր, բայց պետք է մասնակցել անպայման։ Բայց որ այդպես ինչ-որ ընտրող ուժ կա, այդպես բան չկա։ Ու այդպես չի ասի, չէ դժվար։ Ոչ մի ընտրությանը չեմ մասնակցում, հավատքս բոլորի հանդեպ կորել է արդեն։ Տեսեք, հեղափոխությունից հետո սովետական միության բանից հետո ով նստեց մի հատ լավ բան չարեց ժողովրդի համար, ընդհակառակը բոլորը արտագաղթեցին, փախան, դատարկվեցին ժողովրդը, հիմա էլ պատերազմը, պարտվեցին, կումը վստահեմ ես, ոչ մեկին չեմ վստահեմ, ես չեմ ընտրել։ Իսկ որոշել եք, որ ուժին եք ձայն տալու։ Չեմ ասի, որոշել եմ, չեմ ասի։ Որոշել եմ, բայց ոչ իմ քալին, ոչ Փաշինյանին, ոչ իր թիմին, Փաշինյանը պետք է հեռանա։ Ճիշտն ասած չգիտեմ ում համար, որ որոշել եմ ինքը թեկնածություն, գուցե կուսակցությունն ա դրել, միայն Լևոն Շիրինյանին, ուրիշ ոչ մեկի, ոչ կուսակցություն, ոչ ներկագործող և ոչ էլ բան։ Կողնորոշել եմ, որ ոչ մեկին պետք չի տալ, ուղղակի գնալ, որ հետո այդ ձայների այնպես չլինի, որ այն մարդիկ դառան, որ պետք չի դառնալ։ Իսկ ընտրությունների սկզբունքով եք առաջնորդվելու, որն է առաջնային ձեզ համար լինելու։ Առաջնայինն է, որ այս վիճակից պետք է ամեն ինչ անենք, որ դուրս գանք։ Պետության մասին մտածելով, առողջ դատելով և քաղաքականությունը ճիշտ վերլուծելով, որպեսզի լավ լինի մեր երկրի համար։ Համար ամենակարևորը Հայաստանն է, մինչև 2018 թիվը Հայաստանը 30,000 քառակուսի կիլոմետր պլյուս 11,000 Արցախ, այսինքն միասին 41,000, հիմա Հայաստանից մի մեծ կտոր կտրվելա ու մենք այսպես ասած չունենք։ Առաջին հերթին իմ համար կարևոր է նա, որ Փաշինյանը ու իր թիմը, ովքեր որ այս ամեն ինչի մեղավորն են ու պատճառն են, պետքա հեռանան։ Իրենց ես ձայն չեմ տալու։